Պարոն Շահմազան, քանի որ դուք շատ լավ մեկնաբանում եք, թե ով ժպտալուց ինչ նկատի ունի Թուրքիա արգոզնախարարի ժպիտնեին բացատրում, որով դեպքերում կկնտրում։ Ես ձեպ եմ բացատրել Թուրքիա արգոզնախարարի, առավոտում։ Չէ, ես չեմ, ներերեցին, ես չեմ բացել։ Ես ասել եմ, հնարավոր է, որ Թուրքիայի արգոզնախարարը ժպտացել է լարվածությունից։ Դե չէ, ես բան չեմ, հենց face control չեմ անում, էլի չգիտեմ ինչ։ Դեպքում խնդրենք նաև ձեր կարծիքով ինչու է այդպես անդադար ժպտում Սարգսյանը։ Իրեն ավելի լավ է ֆուտբոլային խմբերի դարպասին։ Բոլորի ուշադրությունը ավելի շատ նրա պահվածքի վրա է, քան ֆուտբոլային խաղերի։ Ես չգիտեմ, բոլոր ուշադրությունը դուրս գեղեցիկ գոլեր ժպտում էր, պետք է ֆուտբոլից աճուկ էր ստանում։ Ինչ վարվում է Ռեջեփ Թայիպ Էրդողանի հայտարարություններին, ապա ես կարծում եմ, որ դա հայտարարություններ, որոնք արվում են որոշակի կամ ներքին սպառման համար, կամ ուղված են իրենց փոքր եղբայր Ադրբեջանի Հանրապետությանը, մենք պետք է սովորենք ավելի ռեալ նայել քաղաքականությանը, կան արձանագրություններ, որտեղ չկան հստակ որևէ կետեր, որոնք խոսում են նախապայմանների լեզվով։ Ավելին, այդ արձանագրությունները ներառված են ոչ ցեղասպանության խնդիրը, ոչ Լեռնային Ղարաբաղի հարցը, իսկ այն ինչը որ ստիպեց, ոչ թե ստիպեց այդ ուղղորդեց, որպեսզի նախագահ Սարգսյանը գնա բուրսա, դա այն էր, որ արձանագրությունների ստորագրումը երկու երկրների կողմից շատ, այդպես ասած, դրական հեռանկար է թողնում մեզ, որ հարաբերությունը առանց նախապայմանների կվավերացնեն։ Խոսքը սրա մասին է։ Իսկ պարոն Էրդողանը մինչև այդ էլ ասում էր, որ մինչև Ղարաբաղի հարցը չլինի այնտեղ, մենք չենք ստորագրի։ Ես ընդհանրապես եւս մեկ անգամ ասում եմ, Թուրքիայի անտրամաբանական է, հա, թուրքական մեր գործընկերների պահելացումը, որովհետեւ եթե իրենք չեն վավերացնելու կամ բողոքում են, ինչու են ստորագրում։ Ավելին, ես եւս մեկ անգամ վերահաստատեմ այն գործիչների կարծիքը, որ այն կողմը, որը կշեղվի պայմանավորվածություններից, որը նախապայմաններ կառաջարկի, կարծեմ լուրջ խնդիրներ կունենա ոչ թե ոչ միայն իր գործընկերների հետ, այլ նաև առաջին հերթին միջազգային հանրության հետ։ Եվ ի վերջո մենք մի բան պետք է գիտակցենք, որ Թուրքիան պետք է այստեղ շատ նորմալ է, իրապետական շահերով առաջնորդվի, Հայաստանի Հանրապետությունը պետք է առաջնորդվի մեր պետական շահերով։ Իմ մոտ մեկ-մեկ ես տպավորություն եմ, երբ որ ես կարդեմ տարբեր նյութեր, որ հայկական զորքը մտել է Ստամբուլ, գրավել է Ստամբուլը, Թուրքիան կապիտուլացիայի պայմանագիր պետք է ընկնի ու չի կնքում։ Մենք պետք է շատ ռեալ նայենք։ Այսօր հավասարազոր, նորմալ բնակարան հարաբերություններ են գնում առանց որևէ նախապայմանի։ Եվ այո, սա արդյունավետ է, եւ նախագահ Սարգսյանի այս մեկ տարվա քաղաքականությունը տվեց իր արդյունքները։ Ղարաբաղի հարցի հետ կապված մենք պետք է հղում անենք եւ վստահենք այն մարդկանց, ովքեր որ ներկայացնում են Հայաստանի Հանրապետությունը, նախագահին եւ արտգործնախարարին, նախագահը հստակ ասեց իր կարծիքին, որ գլխավոր հարցը դա կարգավիճակի հարցն է։ Իրենք ինքը որևէ մեկի հետ ոչ տարածքների հազման հետ ոչ մի այլ հարց չի քննարկել, երկու հարց է քննարկվել, դա Լեռնային Ղարաբաղի միջանկյալ կարգավիճակի հարցն է եւ Լեռնային Ղարաբաղի վերջնական կարգավիճակի հարցն է։ Ավելին, նախագահ Սարգսյանը եւ հանրապետական կուսակցությունը բազմաթիվ անգամներ շեշտել են եւս մեկ անգամ կրկնում են բոլորիս համար, որ Լեռնային Ղարաբաղի չի կարող ունենալ ավելի ցածր կարգավիճակ, քան ունի այսօր, իսկ Լեռնային Ղարաբաղը այսօր փաստացի անկախ հանրապետություն է։ Եթե Թուրքիայի մեր գործընկերները ցանկանում են առաջընթաց, մենք ենք ցանկանում առաջընթաց, բայց մեր պատկերացրած առաջընթացները շատ տարբեր են։ Եթե թուրքերը կարծում են, որ առաջընթաց ասելով Հայաստանից պետք է կորզեն միակողմանի զիջումներ, ապա նրանք շատ չարաչար սխալվում են։ Որևէ մեկը իրավունք չունի Հայաստանի Հանրապետության հետ խոսել նախապայմանների կամ ուլտիմատումների լեզվով։ Ավելի լավ կանեն իրենք դիմեն իրենց փոքր եղբայր ադրբեջանցիներին եւ համոզեն, որ Լեռնային Ղարաբաղը երբեք չի լինելու Ադրբեջանի կազմում։ Հանրապետականը եւ Հայաստանի Հանրապետությունը, ինչպես նաեւ Թուրքիան, կողմերը պետք է առաջնորդվեն այն փաստաթղթով, որը ստորագրված է։ Դիվանագիտությունը եւ բանակցությունները պետք է ընթանան պրոտոկոլների շուրջ, երկու պրոտոկոլների շուրջ, որտեղ որևէ նախապայման չկա։ Մնացած հայտարարությունները դա արդեն այս կամ այն քաղաքական, ապա ասած, կոմի խնդիրներն են։ Այսինքն իրավական ուժ ունի միայն արձանագրությունները, որտեղ հստակ նշված է, որ արձանագրություններում չկան նախապայմաններ։ Ավելին, նմանատիպ հայտարարություններով, ավելի եթե դուք ասում եք, որ Էրդողանի հայտարարությանը ի նկատի ունեք, ապա ես էլ կարող եմ դրան մեջ բերել, ասենքը հակադարձել ոչ միայն նախագահ Սարգսյանի ուղերձով, այլ նաև Օբամայի հայտարարությամբ, Ռուսաստանի հայտարարությամբ, Քլինտոնի հայտարարությամբ, որտեղ մարդիկ հստակ ասում են, որ Հայաստան, Թուրքիա եւ Լեռնային Ղարաբաղի կոնֆլիկտը որևէ կապ չունեն։ Ցանկացած կոնֆլիկտ լուծվում է փոխզիջումների արդյունքում։
հայկական կողմը, նախագահ Սարգսյանի գլխավորությամբ եւ պարլամենտական ընտրությունների հանրապետական կուսակցությունը եւ նախագահական ընտրությունների արդեն թե նախագահի թե նույնիսկ պարոն Սարգսյանը հստակ ասել է Լեռնային Ղարաբաղի հիմնարարը մեր դիրքորոշումները եւ այն երեք կետերը, որտեղ մենք քոզիջումներ չենք տեսնում։ Դա առաջինը, Լեռնային Ղարաբաղը երբեք չլինելու անկախ Ադրբեջանի կազմում։ Երկրորդը, Լեռնային Ղարաբաղն ու Հայաստանի Հանրապետությունը պետք է ունենան ընդհանուր ցամաքային սահման, երրորդը պետք է ապահովի Լեռնային Ղարաբաղի անվտանգությունը։ Եվ ավելին, դրանից հետո բազմաթիվ բանակցություններից առաջ եւ հետո նախագահը հստակ հայտարարեց. Լեռնային Ղարաբաղի հիմնահարցի գլխավոր հարցը դա Լեռնային Ղարաբաղի կարգավիճակն է, Լեռնային Ղարաբաղը չի կարող ունենալ ավելի ցածր կարգավիճակ, քան փաստացի ունի այսօր, իսկ այսօր Լեռնային Ղարաբաղը դե ֆակտո անկախ հանրապետություն է։